Շատ ծանր հանդիպում էր, շատ լավ սկսեցինք խաղի սկիզբը, կարողացանք հավասարության պայքար մղել, ավակի երկրորդ տայմի սկզբում շատ հեշտ գոլ բարձրացինք և դրանից հետո չկարողացանք գոլ կփել։ Ընդհանուր հանդիպման համար շատ մեծ ցանկությամբ մտանք դաշտ, բոլորը պայքարում էին ամեն գնդակի համար, ձնավորություն ցույցեցինք, բայց չէ։ Արա ներեք այդ ֆիշկե կուրտը։ Որպեսզի կարողանանք մինիմումը ոչ ոքի խաղալ։ Մրցակից այսօր կարգով իսկապես բարձր էր, թե մեր թիմին ինչ-որ բան պակասեցիք։ Մրցակիցը իհարկե կարգով որն էինք բարձր էր, նրանք խաղում են ինչպիսի առաջնություններում, իսկ մենք ինչպիսի խաղում ենք Ֆրանսիայի առաջնությամբ Բունդեսլիգայում։ Իսկ մենք խաղացողներ ունեինք հիմնական կազմում, որքեր խաղում են Հայաստանի առաջին խմբում, բայց նրանք էլ կարողացան մինչև վերջ պայքարել, խաղադաշտում չէր զգացվում այդպիսի ահռելի տարբերություն։ Վերջնում ասում լավ պահ ունեիր գոլ խփելու, ինչը պակասեց, որ չգիրավեցիր դարպասը։ Չեմ կարող ասել ինչը պակասեց, կարծում եմ մեծ ցանկությունը պակասեց։ Շատ էի ցանկանում գոլ խփել, կարծում եմ դա քիչ հոգեբանորեն ազդեց ինձ։